իրազեկ ման ակցիա իրականացնելու երկ իրականացնելու տեղեկացնելու մեր հայրենակիցներին իրաքի օրը սպասվող հարավաճի հետ կապված ասում եմ բոլոր մեր հայրենակիցներին որոնք ուսումնասիրում են ձեռնալ մեր իրազեկ ման երկին ես իրականացնենք մեր երկը Ես տեղեկացնեմ, որ քիչ առաջ Սուրբանը եկեղեցու մոտ ամփոփվեց օրվա ծրագրերի մասին ելույթը, ինչպես ամեն օր այսօր եւս ներկայացվեց հաջորդ օրվա գործողությունների ծրագրերը. Վաղակրկին ժամը 19:00-ին հանդիպումը լինելու Սուրբանա եկեղեցու բակում, որից հետո Բագրատ Սրբազանը տեղեկացնել է, թե ինչ ճանապարհային քարտեզ ունեն, այսինքն ինչ այցելություն է լինելու վաղը, այդ մասին չմանրամասնեց, բայց ասաց, որ գործ կանելու է Հանրապետության հրապարակում։ Նա նաև նշեց, որ նախատեսվում է նաև այս եռաբլուր զինվորական պանթեոն, իսկ արդեն հունիսի 9-ին 18:30 րոպեին հանրահավաքներին էլ ու Հանրապետության հրապարակում և ինչպես Բագրատ Սրբազանն է ընդգծում այն առանցքային է լինելու։ Նա նշեց, որ կարևոր է համարում այն հանգամանքը, որ հանրահավաքը բազմը մարդ է։ Իսկ թե ինչու է դա կարևոր, նա տեղում կտեղեկացնի։ Նա նշել է, որ կլինի նախապատրաստություն հաջորդ քայլերի վերաբերյալ և հույս ունի, որ հաղթական քայլ կլինի։ Նա նշել է, որ պայքարը մի քանի փուլից է բաղկացած եղել։ Սիրելի հայրենակիցներ, իրաքի օրը 18:30 Հանրապետության հրապարակում տեղի է ունենալու մեծ հանրահավաք, որի բոլորիս մասնակցությունը անչափ կարևոր է։ Մենք հրավիրում ենք